Պատրաստում եմ բրնձով տորթ փլավ։ Անհրաժեշտ բաղադրիչներն են՝ տավարի փափկամիս, արգանակը փափկամսից առաջացած, սոխ, բրինձ և սև աղացած պղպեղ։ Սոխը մանր կտրատում եմ և սոխառած եմ անում։ Այդ ընթացքում մսից հեռացնում եմ ավելորդ մասերը և թել-թել եմ անում միսը։ Այ այսպես, ոնց որ ցույց եմ տալիս հիմա։ Սոխառածը վարդագույն դառնալուց հետո, լավ փափկելուց հետո ավելացնում եմ միսը սոխառածի վրա և մեկ թեյի գդալ սև աղացած պղպեղ եմ ավելացնում։ Այստեղ այսպես թողնում եմ եփվի 5 րոպե։ Այնուհետև ավելացնում եմ բրինձը և մեկին երկու հաշվարկով արգանակը։ Փակում եմ, չմոռանամ ասել, որ յուղ եմ ավելացնում բրնձի վրա էլ։ Փակում եմ կափարիչը և թողնում եմ եփվի, մինչ ամբողջությամբ եփվելը։ Եփվելուց հետո թողնում եմ հանգստանա 10 րոպե, այնուհետև այսպես դանակի օգնությամբ եզրագծերը առանձնացնում եմ կաթսայից և շուռ եմ տալիս ափսեի վրա։ Տեսեք, ինչ հաջողված, գեղեցիկ և շատ համեղ բաղադրատոմս եմ բերել ձեզ, սիրելիներս։ Մի փոքր այսպես մնալուց հետո նոր կտրատում ենք տորթի տեսքով և մատուցում։ Խորհուրդ եմ տալիս պարտադիր պատրաստել, որովհետև անմահական համ ունի։ Բարի ախորժակ։